Այսօր իմ ցանկությունների ցուցակի 69-րդ կետի իրականացման օրն է։ Այդ որն է։ Проходите. Տարեք եկեք։ Գարիկ դու մեռար։ Բայց ո՞նց աղջիկներին ծրեմ։ Ապեր, մենք ապրում ենք ժողովրդավար երկրում։ Նենց որ ո՞նց ուզում ես ծրի։ Ժողովուրդ, հենց նոր սանեպիտ կայանից զանգեցին, ասացին, որ պետք է գան ու շենքը տարականների դեմ դիզինֆեկցիա անեն, ու խնդրեցին, որ բոլորը լքեն տարածքը, նենց որ հավաքվեք ու գնացեք տուն։ Ի՞նչ տարական գալ։ Սովորական տարական նորո։ Այն որ սենց տրուբայով վարձանումա վերև, իջնումա ներքև։ Գարիկ, չգիտեմ էլ ծիծաղամ թե լացեմ, ինչեր ես խոսում։ Domino, այսօր, Armenia TV-ի եթերում։